Հաջորդ հարցի համար Մարիա Կարապետյան, համեցեք, տիկին Կարապետյան։ Շնորհակալ եմ, մեծարգո նախագահ, մեծարգո վարչապետ, հարցս ուղղում եմ ձեզ։ Անցած տարի գարնանը, երբ մենք հայտարարեցինք Ադրբեջանի հետ, որ բանակցությունները ավարտված են, այդ դրվագից հետո եւ հատկապես օգոստոսի 8-ից հետո, երբ մեր ընդդիմադիրներին հարց էր տրվում, թե իրենք ինչով են բացատրում այն, որ մեր սահմանին չկան կրակոցներ, ինչ որ պահից նաև եւ դրանից էլ ավելի վաղ նաև չկան զոհեր, որ Ադրբեջանի խոսույթը մեծ փոփոխություններ է կրում եւ ինչ որ պահից թե դուք, թե Ադրբեջանի նախագահը նույն նախադասություններով էիք նկարագրում իրավիճակը Հարավային Կովկասում, այն է օրինակ, որ մենք սովորում ենք ապրել խաղաղության պայմաններում։ Մեր ընդդիմադիրների հակադարձումը այն էր, որ այդ ամենը նախընտրական է։ Հիմա ընտրությունները տեղի են ունեցել եւ արդեն 10 օր է այդ ամենը նաև հետընտրական է։ Եվ իմ հարցը հետևյալն է, թեև փոքր-ինչ հռետորական է այս հարցը, արդյոք կարելի է մտածել, որ Հայաստանն ու Ադրբեջանը փաստորեն ի հեճուկս մեր ընդդիմության եւ ի հեճուկս երաշխավորների կարող է մեկ հազարամյակ պահպանեն խաղաղությունը Հարավային Կովկասում։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև այդ նախընտրական փուլում մեր ընդդիմադիրները նաև ասում են, որ մենք առանց երաշխավորների ըստ էության կորած ենք Հարավային Կովկասում։ Էլի 10 օր է անցել եւ ոչ մի բան տեղի չի ունեցել։ Սրանի պատասխան խորհրդարանի խոսնակը ասել էր, որ Հայաստանն ու Ադրբեջանն են միմյանց խաղաղության երաշխավորը, եւ ընդդիմադիրները այս նախադասության միայն մի հատվածը մեջ բերելով էլի փորձում էին այդտեղ խոցելիություն գտնել։ Այնինչ ես կարծում եմ, որ սա այն մեծ ռազմավարական գործարքի մաս է կազմում, որի մասին նաև խոսել եք դուք։ Հետևաբար ուզում եմ ձեզ խնդրել արտահայտել ձեր դիրքորոշումը սրա նկատմամբ եւ նաև Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի հաջորդ քայլերի շուրջ ինչ է ուրվագծվում։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ տիկին Կարապետյան հարցի համար։ Մեզ համար ընտրություններից անմիջապես հետո շատ կարևոր էր, որ մենք խաղաղության գործընթացի դինամիկան չկորցնենք եւ նաև որովհետեւ ես ինքս էլ բնականաբար կառավարությունը գրեթե ամբողջ կազմով արձակուրդում է եղել, նախընտրական քարոզչության մեջ է եղել եւ պրոցեսներ են տեղի ունեցել եւ շատ կարևոր է, որ շատ կարևոր էր մեզ համար, որ խաղաղության գործընթացը դինամիկայի մեջ ընկնի իր դինամիկայի մեջ։ Էս էր պատճառը, որ պարզվեց, որ այդ նույն ընկալումը կա նաև Ադրբեջանում եւ տեղի ունեցավ, կարծում եմ, արդեն հայտնի է, որ Ադրբեջանի նախագահի օգնականը եւ Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղարը, ովքեր նախորդող շրջանում, այսինքն այդ ֆորմատը եղել է միշտ, միշտ չէ, վերջին տարիներին, այսինքն մի քանի անգամ հանդիպումներ են եղել եւ երկուսն էլ ընդհանուր բանակցային պրոցեսների իմ եւ Ադրբեջանի նախագահի հանդիպումներին հիմնականում ներկա են եղել եւ տեղի է ունեցել հանդիպում, այդ հանդիպման հիմնական նպատակը խաղաղության գործընթացի դինամիկան վերականգնելն է։ Եւ այո, դուք ճիշտ եք, մեր փորձը ի վերջո ինչ է ցույց տալիս, ինչ է ցույց տվել, որ երկկողմ ուղիղ շփումները շատ կարևոր են, ընդ որում գիտեք ինչն է հետաքրքիր, որ այդ ձևաչափով երբեք Հայաստանի Հանրապետությունում կամ Ադրբեջանի Հանրապետությունում հանդիպում տեղի չէր ունեցել եւ առաջին անգամ էր, որ տեղի ունեցավ Հայաստանում եւ ենթադրաբար հաջորդն է տեղի կունենա Ադրբեջանում։ Եւ շատ կարևոր է, որ սրանով ըստ էության Հայաստանը եւ Ադրբեջանը վերահաստատում են իրենց հավատարմությունը խաղաղության օրակարգին։ Բայց ես ենթադրում եմ, որ նաև այս օրինակ հարց կարա ծագի, չէ՞։ Հայաստանի Հանրապետությունում օրինակ 100 հազարավոր քաղաքացիներ համարում են, որ Հայաստանը 29743 քառակուսի կիլոմետրով պիտի բավարարվի, թե չպիտի բավարարվի։ Այսինքն այդքան 100 հազարավոր այդպիսի մարդիկ կա։ Ես պիտի ասեմ, որ չէ, չկան այդքան մարդիկ։ Չկան։ Այդքան ընտրակաշառք կա։ Ցավոք սրտի, այդքան մարդիկ, որ այդպես մտածում են, ես թույլ տվեք ասել, որ չկան։ Ու սա շատ էական հանգամանք է։ Ու սա շատ էական հանգամանք է, եւ ես կարեւոր եմ համարում, որ Հայաստանի կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը վերահաստատի իր հավատարմությունը, եւ մենք վերահաստատել ենք մեր հավատարմությունը խաղաղության։ Ես դրա համար եմ ասում, սպառնալիքը տեղ է։ Սպառնալիքը այդտեղ է։ Այսինքն մարդիկ, ովքեր, այսինքն այնքան մարդիկ կան, որ վերանայում են, որ այս վատ խաղաղությունա պետքա բան անել, հա, ուժեղ, ուժով խաղաղություն բերել, այդքան մարդ կա Հայաստանի Հանրապետությունում տենց մտածող։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ստեղ ա, որ սպառնալիքը առաջաց, ես սրա համար եմ ասում։ Խնդիրը այն չէ, ով քանի մանդատ կունենա։ Խնդիրն այն ա, որ այդ թվերը արտահայտում են Հայաստանի տրամադրություններ, չեն արտահայտում, որովհետև այդ մարդիկ ասում են, բանը, ասում են ընտրությունները կեղծվել են։ Ոնց ընտրությունները կեղծվել են ու այս դատարկ է այս տեղերը։ Տենց բան դուք պատկերացնում եք, ընտրությունները կեղծել են եւ դատարկ է այս տեղերը, եւ հանրապետության խորհրդարանում այդ հարցը չի քննարկվում։ Ընտրությունները տեղ են բանա եւ ասենք բանին, այն մարդուն, որ 2013 թվից մինչեւ մի հացադուլ ա անում, ուրիշ երկրի նախագահի մայք են հագցնում, են տանում այնտեղ, ասում դու այստեղ հացադուլ արա, մենք գնացինք խաշ ուտելու։ Ընտրությունները կեղծվել են եւ հանրապետության հրապարակները դատարկ են, էդ ում ձայնն ա կեղծվել։ Ում ձայնն ա կեղծվել եւ ոնց տենց բան հնարավոր է։ Ում ձայնն ա կեղծվել, որ հիմի տանը հազար ներողություն, ես խոսում եմ լիդերների մասին։ Ձեր հետևորդների ձայնը կեղծվել, դուք տանը վերընկած եք, քյաբաբ եք ուտում։ Հա, ու բանը, ձայները կեղծված են, հաջորդ օրը օդանավակայանում եք հայտնվում։ Մենք ընդդիմադիր չենք եղել, ձայները որ կեղծված են եղել, մենք հաջորդ օրը չամադաններս հավաքած օդանավակայանում ենք եղել։ Ում ձայնն է կեղծված, ասում եմ, դուրս եկեք հրապարակներ, ում ձայնը կեղծված է։ Դուրս եկեք հրապարակներ։ Դուրս չեք գա, որովհետև գիտեք, որ այդ դեպքում դուրս կգան հրապարակներ նրանք, ում ձայնը դուք կեղծել եք ձեր ընտրակաշառքներով։ Այդտեղ ամեն ինչ կավարտվի։ Չնայած այդ ամեն ինչը ավարտվել է։ Ասում եմ, ում ձայնը կեղծվել է, դուրս եկեք։ Ես կոչ եմ անում, դուրս եկեք հրապարակ։ Որտեւ հաջորդիվ դուրս են գալու հրապարակ նրանք, ում ձայնը իրոք կեղծվել է ձեր լրտեսական ցանցերի եւ ձեր ընտրակաշառքների միջոցով։ Եվ ես առաջնորդնելու եմ այդ մարդկանց։ Այդ ժամանակ դուք հեղափոխությունը կտենաք։ Այդ ժամանակ դուք կտենաք ինչ է նշանակում ոչ թե սիրո եւ բանի համերաշխության եւ թավշյա հեղափոխություն, այլ կտենաք ինչ է նշանակում իսկական հեղափոխություն։ Կոչ եմ անում բոլոր նրանց, ով ասում է, որ մենք ձայն ենք կեղծել, դուրս եկեք հրապարակներ։ Եվ տանը վեր ընկած այդ լիդեր կոչվածներին կոչ եմ անում, դուրս եկեք հրապարակ, դուրս եկեք, եկեք ստեղ տենանք, ով եք դուք մի հատ։ Եկեք ստեղ, ինչի՞ է ձեր նստատեղերը դատարկ։ Ինչի՞ է ձեր դրած դրոշները անտեր։ Ինչի՞ մասին էր հարցը։